Ամեն անգամ, որ մտնում ենք սահմանամերձ գյուղերից որևէ մեկի դպրոց, դա ինչն է ուշադրության զարնում։ Տվյալ դեպքում մենք Բերքաբերի նորակառույց դպրոցում ենք։ Տեսեք, սա է, որ միշտ նման պաստառներ կան, ինչը օբյեկտիվ է, տեղին է, որովհետև սահմանամերձ գյուղերում իրավիճակը այլ է, այստեղ խնդիրները ուրիշ են, ու այստեղ բնականաբար երեխաները պետք է ճանաչեն ու հասկանան ինչպես վարվել ԱԱԿ-ականների հետ, ու սա շատ լավ է, որ նման բաներ, պաստառներ կան ու երեխաները ճանաչում են ականները ու ճանաչում են որտեղ ավելի վտանգավոր է, որ ավելի անվտանգ է, բայց սա խոսում է մի ուրիշ բանի մասին, որ մեր իրականությունը, այսինքն Երևանի իրականությունը ու սահմանամերձ գյուղերի իրականությունը այլ է։ Մենք ապրում ենք այլ իրականությունում։ Սա մեզ համար միգուցե արտասովոր է, որ դպրոցներում չկան, բայց էս մեր իրականությունն է, ինչքանով էլ այն չլինի, ինչքանով էլ նման պաստառներ չլինեն մեր դպրոցներում։ Ճանաչեք, սա է։